Աբովյան 22A հասցեի շենքի բնակիչներն արդեն մի քանի օր է ինչ պայքարում են առնետների դեմ։ Արմլուր լրատվականի խմբագրությունը չի դադարում Աբովյան 22A շենքի հասցեի բնակիչներից դժգոհություններ ստանալ այն մասին, որ իրենք առնետների պատճառով չեն կարողանում օրերով տանից դուրս գալ։ Շենքի աղբատար խողովակը փակելուց հետո առնետները հասել են մարդկանց բնակարաններ։ Այս խնդրի մասին Աբովյան 22A շենքի բնակիչները պարբերաբար ահազանգում են համատիրություն, որտեղից տեղեր են բերում ու շաղ տալիս շենքի մուտքում, սակայն արդյունք չկա, անգամ դա չի փրկում։ Չեն օգնում, չեն օգնում։ Խոսացել եմ կիրակերը գալու ես ցանկ։ Ում հետ եք խոսել։ Անհատի հետ, ոչ թե ինչ-որ ժեք, մեկ, ոչ մեկն էլ այդ գործը։ Իսկ փորձել եք համատիրություն դիմել։ Մենակ մենք ենք դիմել, բոլորն էլ զանգել են, ինչ օգուտ։ Ասում եմ ամբողջ քաղաքում վիճակը այդ է։ Նենց որ ոչ մի արդյունք, մինչև ինքներս չանենք, այդ է։ Չեն էլ մտածում, երեխա կա, կին կա, վախենում են, մարդ վախից շաքարներ կբարձրանա, ամեն ինչ է կլի, որ տենց մտածենք, այդ է հիմա։ Իսկ այս դեղերը չեն օգնում, ինչ եք կարծում։ Ոչ մի բան էլ չի օգնում, որ օգներ են արդյունքը տեսնենք։ Համաձայն եք, որ այս պատկերի միակ պատասխանատունները Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանն է ու կենտրոն վարչական շրջանի ղեկավար Ավետ Պողոսյանը, եւ Արմլուր լրատվականն առաջին անգամը չէ, որ բարձրաձայնում է նշված պաշտոնյաների անգործության մասին։